արկերում։ Յուրան դեռ մանուկ հասակից աչքեր ընկնում առաջնորդողի իր տեսակով։ Մայրը պատմում է, որ դեռ մանկական խաղերում առանձնակի մեծ վայելք էր ապրում անգամ փոքրիկ հաղթանակներից։ Դպրոցն ավարտել էր բարձր առաջադիմությամբ ու ընտրել ծրագրավորողի մասնագիտությունը։ Արցախում չէի եղել, առաջին անգամ եղել եմ, երբ որ գնացել եմ Հադրութ ծառայությունը շարունակելու այդ ժամանակ։ Ինձ համար տեղական տարբերություն չի եղել, որտեղ կծառայեմ, կարևոր եղել է, որ ծառայեմ ու հայրենիքիս ինձնից ինչ-որ մի բան տամ։ 2019-ի հունվարին Յուրան զորակոչվել էր ազգային բանակ։ Ուսումնական զորամասում ավարտելով հրետանային դասընթացները նշանակվել էր ծառայության ֆագոտ հակատանկային համակարգի հաշվարկի հրամանատար։ Բանակի գերազանցիկ կրծքանշանն է հուշում, որ Յուրան փայլուն տիրապետում էր իրեն վստահված զենքին։ Ծառայում էր Հադրութի զորամասերից մեկում, համեստությամբ ու պրոֆեսիոնալիզմով շատ արագ նվաճել էր հրամանատարների սերն ու հարգանքը, եւ պատահական չէր, որ ավագ սերժանտի կոչում էր վաստակել։ 27-ին առավոտ արդեն վերկացի ժամանակ, որ պետքա դուրս գայինք արդեն, անցնենք առօրյա ծառայությանը դիրքերում։ Այդ ժամանակ հակառակորդի հրետանու կրակոցներից հետո հնչեց տակնապ ազդանշանը ու շարժվեցինք դեպի դիրքեր։ Գեր ժամանակակից ռեակտիվ համալիրներ, մեծականակ օթուր, թերևս բացառիկ քաջություն ու համարձակություն էր պետք այս ամենին դիմակայելու համար։ Յուրան արագ կողմնորոշվելու և իրավիճակն իր ձեռքը վերցնելու հմտությունների շնորհիվ կարողացավ տեղում անձամբ ընտրել իր մարդկոցի համար նպաստավոր կրակակետը և չսխալվեց։ Դե առաջնագծում շատ ուրախ էր անցնում, այնպես չի, որ տխուր էինք կամ չգիտեմ մտածմունքներով, աշխատում էինք քիչ մտածել տան մասին, որ հոգեբանական վիճակը ավելի լավ պահպանվի ու մարտական մնա, ինչքան կարողանում ենք ասում խոսում ուրախանում ենք։ Բարձունք, որտեղից արձակվեցին առաջնագծի այս հատվածի համար վճռորոշ առաջին դիպուկ կրակոցները։ Առաջնագծի ողջ երկայնքով հերակապ նազդարարում էր հակառակորդի մեկը մյուսի հետևից խոցվող տեխնիկայի և մարդուժի մեծ կորուստների մասին։ Մի քանի րոպեում զինվորը 4 տանկ էր խոցել, մինչև 3-ը եւս 2-ը։ Առաջին կրակոցով հենց խոցել եմ առաջին տանկը, այդ ժամանակ չեմ մտածել երկար խոցելու կամ չխոցելու մասին, միանգամից գործիամ անցել ու կրակել եմ։ Հակառակորդի 13 զրահատեխնիկա, 5 ավտոտեխնիկա և 2 ֆագոտ համակարգ։ Սա Յուրայի մարտական ուղու, այսպես ասած, համեստ հաջողություններն են, ու թեև Յուրան ընտանիքի հետ կարճատև հեռախոսազրույցների ընթացքում վստահեցնում էր, որ ինքն առաջնագծում չէ, հեռու է մարտական գործողությունների տեղանքից, պատերազմի 7-րդ օրը ալավերդյանները տեղեկանում են, որ իրենց որդին, Արցախի հերոս, բարձրագույն կոչման է արժանացել։ Դե համհպարտ ենք, որ կարողացել է իր պարտականությունը ճիշտ կատարել։ Մի կողմից է շատ տխուր էինք, դե ամեն դեպքում պատերազմ էր։ Հոկտեմբերի 27-ին մենք մեզ դիրքերից նարանջի հրամանով հետ էինք հաշվում արդեն Մարտունի, որովհետև 10-ից ավելի երևի շրջափակման մեջ ենք եղել։ Այդ ժամանակ վիրավորում եմ ունեցել, ինձ տեղափոխել են հոսպիտալ գիշի։ Դրանից հետո եղել եմ Ստեփանակերտում, 4 օր հետո էլի վերադարձել եմ արդեն Ասկերան իմ ծառայակից ընկերների մոտ։ Մինչև պատերազմի վերջին օրը Յուրան և ստորաբաժանման մյուս տղաները իրենց հրամանատարների գլխավորությամբ անձնվիրաբար պաշտպանեցին պետական սահմանի իրենց վստահված մարտական դիրքերը, և այսօր մարտական գործողությունների ավարտից հետո էլ Յուրա Ալավերդյանը շարունակում է ծառայությունը զինված ուժերում իր գիտելիքներով, հմտություններով ու պատերազմական փառահեղ ուղի անցած վետերանի փորձառությամբ ամեն օր վերասահմանում հայրենիքը սիրելու իր ընկալումը։ Ծառայությունից մնացած ամենաթանկը իմ ամենամոտ ընկերները, որոնց հետ անցանք ծառայություն, երբ որ միայնակ ենք այդ ժամանակ ընկերությունը ձևավորվում, ու հետո անցանք նաև պատերազմի միջով, ու ովքերով որ ողջ առողջ հետ ենք եկել, իրար հետ կապը պահում ենք և ընկերություն ենք անում, ամենաթանկը իրենք են մնացել։ Նաիրա Համբարձումյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։